Կրկրակի էքսպրեսո վիվարոյից, ստացեք մակուր շաումի մինչև 50% ճապով էքսպրես բոնուս։ Այնիշ կատարում է այսօր Հայաստանում, խոսքը գնում է այն գործընթացների, որը փորձում են գեներացնել հակաեկեղեցական։ Սա նոր ինչ-որ երևույթ չի, եկեք պարզապես վերհիշենք 2.5 տարվա ընթացքում ինչ էր կատարվել և ինչ էր կատարվում։ Ըստ էության տեղի էր ունենում համակարգված հակաքրիստոնեական, հակաազգային, ապազգային, հակապետական քարոզ և հստակ գործողություններ։ Հիշեցնեմ պարզապես նույն այն պատմությունը, որ իշխանությունները որոշել էին ժամանակին հայոց եկեղեցու պատմությունը հանեին դպրոցական ծրագրերից որպես առանձին առարկա և արդարանում էին, բայց դրա այդ մեկտեղ ոչ մի ռեալ և կոպիտ ասած խելքին մոտիկ արդարացում և բացատրություն չկար։ Այո, սա համակարգված է, այո, եթե ուզում ես ստիրես ինչ-որ մի ժողովրդի, իրենք այդ գաղափարի մեջ են իրենց գործողությունները անում, պետք է անպայման պառակտես, պետք է ատելություն մտցնես, պետք է այդ ատելության քարոզը տանես, պետք է հակաեկեղեցական քայլեր անես, անպայման պետք է արժեզրկես ազգը, պետք է այն հիմնական սյունը, ողնաշարը, որը մարդկանց զանգվածին դարձնում է, ազգ պետք է վերացնես կամ վարկաբեկես։ Սա նոր ինչ-որ երևույթ չի և այդ երևույթի ներքո այն ինչ կատարվում է այսօր Հայաստանում, ինքը պարզապես կրկին անգամ վերահաստատում է նա, որ այն քաղաքականությունը պարակտելու, այն քաղաքականությունը վարկաբեկելու եկեղեցին, այն քաղաքականությունը վարկաբեկել բոլոր ազգային այդ հիմնական հենքեր, ինքը մինչ այսօրը շարունակում է, այսօր նաև տեղեկացնեմ այստեղ, մենակ ես չեմ, այլ Բարգավաճ Հայաստան խմբի ակցիան պատգամավորները մեր ընտանիքներով, մեր ընկերներով եկել ենք և այո մասնակցենք պատարակի, բացի դրանից նաև ունենք ուղակի ուղիղ ցուցում պարոն Ծառուկյանի կողմից, ոչ մի դեպքում թույլ չտալ, որ հանկարծ ինչ-որ բախումներ լինեն, որ հանկարծ իրականանա այն, ինչ իրենք փորձում են անել, մարդկանց դեմ հանելու պատրվակով։ Այո, թույլ չենք տա բախումներ լինեն, այո, թույլ չենք տա, որ ինչ-որ սատանիստական ստահակներ փորձեն վարկաբեկել կամ ինչ-որ մի ձև վնասել եկեղեցուն։ Եկեղեցին համախմբված կերպով պահանջում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, այս առումով ընչում են նաև մեղադրանքներ, որ երկու կաթողիկոսները չպետք է մտնեին քաղաքական այսպես դիսկուրսի մեջ։ Կարծում եմ, որ այդ հարցի պատասխանը շատ հստակ է, Նիկոլ Փաշինյանի և իշխանությունների հրաժարականը դա քաղաքական պրոցես չէ, դա իրականում ապաքաղաքական պրոցեսը, սա հասարակությունն է պահանջում, սա գիտեք իրենք փորձում են ներկայացնել ամբողջ պրոցեսը, աբսուրդը առհասարակ իրավիճակի այնքան է հասել, որ իրենք փորձում են ներկայացնել պրոցեսը, որ 75% Արցախը հանձնած, Թուրքին Հայաստանի սամաներին բերած, հիմա Թուրքի ու ադրբեջանցու հետ դիվանագիտական հարաբերությունները շուտ ինչ-որ մի ձև փորձել կարգավորել։ Գիտեք, մի օրինակ բերեմ, այլ օրինակ դուք լսել եք առհասարակ իշխանության կողմից Արցախի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման կամ տարածքային ամբողջականության մասին ինչ-որ մի խոսք չեք լսի։ Հակառակը, մենք լսում ենք այն իրադարձությունները, որ ստրատեգիկ կետերը Հայաստանի Հանրապետության սահմանին հանձնում են օկուպացիոն թուրք-ադրբեջանական զորքերին, որոնք փաստացի օկուպացրել են Արցախի Հանրապետության տարածքը, հա, որ դե գիտեք, դա ադրբեջանական տարածք է։ Ես իրենց կոչ եմ անում կամ սթափվել կամ բաց և շիտակ խոսել, իրենց ուզածը ինչ է։ Իսկ ինչ վերաբերում է բոլոր այն հարցադրումին, որը դուք տվեցիք, այո, եկեղեցին լինելով ողնաշարը ազգի, ըստ էության արտահայտեց այն, ինչ ժողովուրդը ուզում է, ոչ թե ինչ-որ հատվածային տարբեր հատվածներ, հա, մենք կարանք տենց ասենք, այլ առհասարակ ինչ է պահանջում հասարակություն և ինչ է պահանջում ժողովուրդը, և եկեղեցին լինելով հասարակության և ազգի հիմնական, հիմնարար սյունը, ողնաշարը հենքը, այո, ինքը պարզապես արտահայտեց ոչ թե քաղաքական պահանջ, այլ
հասարակության եւ ժողովրդի եւ ազգի պահանջ։ Եվ հապկարտ ուղարի նամակի վերաբերյալ Արմեն Գրիգորյանին ուղված խնդրեմ ձեր տեսակետը։ Այո, ծանոթ եմ այդ փաստաթղթերի հետ, տեսել եմ տեսակետը, գիտեք, եկեք սենց մի քիչ ոնց որ մի հատվածի վրա մենք չսևեռվենք, այո, շատ հարցեր կան, բազմաթիվ հարցեր կան, եւ շատ կոշտ հարցեր են, որոնք վերաբերվում են նախապատերազմյանի իրավիճակին, պատերազմի ժամանակ տիրող իրավիճակին եւ այն իրավիճակին, որը ստեղծվեց պատերազմից հետո։ Եվ այդ բազմաթիվ, այո, բազմաթիվ հարցեր կան, որովհետեւ այն տվյալները, որոնք ամեն օր թե հրապարակում են, թե հայտնվում են, թե առհասարակ քննարկում են, իրենք առաջացում են բազմաթիվ հարցեր։ Բազմաթիվ, եւ այդ հարցերի պատասխանը հավատացնում եմ ձեզ, անպայման կստանանք։